Եթե աշխատում ես, պետք է արդյունքը լինի միայն գերազանց։ Ահա այս կարգախոսով արդեն մի քանի տարի է, ինչ առաջնորդվում է ավելյաց ՍՊ-ն, որի արտադրանքը շուկայում հայտնի է Nairi Food բրենդով, իսկ սպառողի կողմից ճանաչվում է որպես բարձր որակի և վստահության խորհրդանիշ։ Ավելյաց ՍՊ-ն, լինելով երիտասարդ ընկերություն, արդեն իսկ իր կայուն տեղն է զբաղեցնում Հայաստանի մի շարք առաջատար ձեռնարկությունների շարքում։ Այսօր ձեռնարկությունում արտադրվում է ավելի քան 100 ապրանքատեսակ, որոնց թիվը տարեց տարի մեծանում է։ Ավելյաց ՍՊ-ն ընկերությունների Nairi Food ապրանքանիշով գործում է արդեն 3 տարի։ Մեր կազմակերպությունը մասնագիտացված է չրերի արտադրությամբ, ինչպես օրգանիկ, այնպես էլ բանջարեղենային։ Ունենք նաև պահածոներ բանջարեղենային, ինչպես նաև մուրաբաներ, կոմպոտներ, լոլիկի հյութ։ Ընկերությունը հագեցած է անհրաժեշտ բոլոր տեխնոլոգիաներով, որոնք ներկրվել են Եվրոպայից։ Ավելյաց ՍՊ-ն մասնագիտացված է չրերի արտադրության մեջ, ինչպես մրգերի, այնպես էլ բանջարեղենային չրերի։ Այժմ գործարանն արտադրում է 5 տեսակի մրգի չրեր, 2 տեսակի չորացված բանջարեղեն, 22 տեսակի հյութեր ու կոմպոտներ, 15 տեսակի մուրաբաներ ու ջեմեր։ Մենք փորձում ենք ամեն ինչը անել մաքուր, մեր տեխնոլոգիաները թույլ են տալիս արտադրել մեծ հզորությամբ եւ ինչու՞ չէ նաեւ որակյալ Ընկերության արտադրանքը պատրաստվում է բացառապես հայկական հումքից, օգտագործելով Հայաստանի ստորգետնյա աղբյուրների մաքուր ջուրն ու ժամանակակից տեխնոլոգիաները։ Շոշալցվում է նաև լոլիկի հյութ՝ ուղիղ ճզմում մեթոդով, որը համարվում է 100% բնական, առանց որևէ հավելանյութերի։ Ապրանքատեսակների մեջ ավելացել է նաև յուրօրինակ մինոր տեսակ՝ տրորված չիչխան Մարգարիտա անվանմամբ, որը բացառիկ է թե Հայաստանի, թե արտերկրի շուկայում։ Հիմնական իրացման շուկան Ռուսաստանն է, որ մեծ արտահանումներ են փորձում իրականացնել, ինչու՞ չէ նաև Եվրոպա։ Օրեր առաջ Ավելյաց ՍՊ-ն իր Nairi Food ապրանքանիշով մասնակցում էր Made in Armenia Expo ցուցահանդեսին, որտեղ ևս պատահական անցորդներին անգամ գրավեց իր յուրահատուկ համով ու անկրկնելի բույրով։ Մենք ներկայանում ենք ցուցահանդեսին նորույթով շուկային դեռևս անհայտ չիչխան տրորած, որը դեռևս չի արտադրվել ոչ մի արտադրողի կողմից։ Նորույթը բավականին լավ պրոդուկտ է, որը իր մեջ ներառում է բոլոր չիչխանի բոլոր օգտակար հատկությունները։ Գլխավոր առավելությունը այն է, որ նա չի անցել ջերմային մշակում, որը նրան թույլ է տալիս պահպանել իր որակական հատկությունները, վիտամինները եւ մնացած առավելությունները։ Հա, իհարկե ցանոթ եմ։ Բավականին ժամանակ է սկզբանե չերերին եմ ցանոթ։ Իրենք կային թե Սիթիներում, թե Կայզերում, այդտեղից եմ օգտվել։ Կամպոտները նոր են, կարծես թե մի 2 ամիս է, չէ՞, որ արդեն շուկայում ավելի շատ են, շատ համեղ են։ Շատ, շատ համեղ են։ Իրենք բնական, ոչ մի, կարծում եմ, կոնսերվացված չեն ու շատ համեղ են։ Սիրով կօգտվեմ էսի կազմակերպությունից։ Այո, ծանոթ եմ ընդհանուր, ամբողջ տեսականուն երևի չէ, բայց որոշ չափով ծանոթ եմ պահածոներին ընդհանուր։ Չին էլ եվս փորձել եմ, էլի շատ համով է։ Փորձեցի Nairi Food ապրանքատեսակը, Nairi Food-ի շատ համեղ էր, կարծում եմ էկոլոգիապես մաքուր է եւ պատրաստված է բնական հումքից։ Համեղ էր, խորհուրդ եմ տալիս բոլորին օգտագործել, համ տեսել համեղ էր, իսկապես։ Nairi Food արտադրանքը չի պարունակում կոնսերվանտներ կամ որևէ այլ քիմիական նյութեր։ Ծրագրային ունենք պլանավորված նորություններ, նոր արտադրանքներ, համալրումներ տարբեր տեսակի, թե պահածոների, կամպոտների, մուրաբաների տեսքով, նաև միքսեր, խառնորդներ, այսինքն կամպոտներ մուլտի համերով։ Ընկերության աշխատակիցները պնդում են, որ իրենց համար գոյություն ունի արտադրանքի միայն մեկ որակ՝ դա գերազանցն է։ Օգտագործելով բացառապես բնական հումք, ձգտում են սպառողներին փոխանցել Հայաստանի արևի համն ու ջերմությունը։